heart hurting. Neil, nefu yes milyon nahalak nehu hakim nehuş. Nahadak nehu ais acun nehu ashkarin timats gentani vganeren. Te azar inaharul dastingin hay jogoburtin tem turk bedutyan gome bedagan mashtagov zrakrvats u aba irakortsvats tsegaspanutyun mnel 20-erort taru arachin tsegaspanutyun Nahadakneru ais ajunnera gkhosin mezi het sireli jogovurt hayots anong ammenor gkhosin mezi het ugsen mezi te yerpek betche mornal ay jogovurtin tsegaspanutyuna Manavant betske havadarim kettavil mer nahadakneru sırpazan gıdagin mişt bahanç hader manalov mer azgi pırnaparbats iravunkterum mer nahadaknera aysor aşkarin timats Պատկամ ունին ուղված մեր ժողովրդին, արաբ ժողովրդին և եվրոպայի ժողովրդին։ Առաջին պատկամ ազգուշ ժողովուրդ հայոց, Սերասպան թուրքը այսօր սկսած է ոչ միայն միջին արևելյան, արաբական ու իսլամական երկիրներին ներս մուտք գործել, այլ նաև եվրոպական, աֆրիկյան ու ամերիկյան համակամասերեն ներս գործածելով իր պետական, թիվանագիտական քաղաքական ու դնդեսական բոլոր գարելիությունները թիրախ ունենալով լրացնել հայ ժողովրդի պահանջադիրական ցայնը։ Այսօր սերասպան թուրքը սանասան թիմակներով կներգայանա միջազգային համայնքին, Դեղմը ան գներգայանա որպես մարդկային իրավունքներու և ժողովրդավարական սկզբունքներու չադակով, այլ դեղմը գխոսի իր ցեղային նկարակրին հատուկ ըսպառնական ոճով, դեղմը ինձին կներգայացնե որպես միջ կրոնական քոյակցության թերագադար, այլ դեղմը ինձին կփորձե ներկայացնել որպես հաշտարար ու չհադակով խաղաղության, համերաշխության ու արդարության ազգուշ ժողովուրդ հայոց։ Մեր նահատակները այսօր գսեն ազգուշ արաբ ժողովուրդ, մի մորնար կումոդի գանցյալըտ, մի մորնար ու միշտ հիշել, որ ներկա թուրքյո նախահայրերն էին, որոնք անխնագ երբով չարտեցին արաբ ժողովուրդը իսլամ թե քրիստոնյա, մի մորնար արաբ ժողովուրդ, որ ներկա թուրքյո նախահայրերն էին,
որոն քարեր շարունակ հռնագալության ջիրաններու մեջ թեղտեցին հու նախահայրերդ։ Եվ այսօր ինչ հանդգնություն, Թուրքիան ոչ միայն սկսած է թափանցել արաբական ու իսլամական աշխարհներս, այլ գործե ինձ ինքին հաշտարարի ու նույնիսկ առաջնորդողի թերը ստանցնել։ Ազգուշ արաբ ժողովուրդ, Թուրքիան կարևոր շահեր ունի արաբական աշխարհի մեջ, սակայն արաբական աշխարհը ինչ շահեր ունի Թուրքիո նկատմամբ։ Այսօր Թուրքիան զանազան միջոցներով գործե մոլորեցնել արաբական ու իսլամական հանրային դարձիկը։ Թուրքիոյ յուրաքանչյուր քայլափոխին յետին կարելի է հստակ կերպով տեսնել օսմանյան գաշտության վերադարձին փորձերը։ Ազգուշ եվրոպացի ժողովուրդ, այսօր Թուրքիան նաև կփորձե մուտք գործել եվրոպայեն ներս, հոն ևս հաստատելու համար իր դիրական ներկայությունը։ Մենք մոտ ենք ճանչնանք Եվրոպան, և գիտենք, որ Եվրոպան ժամանակավոր դնդեսական ու քաղաքական շահերու վրա հիմնված համայնքը չէ, Եվրոպան մարդկային արժեքներու վրա հիմնված համայնքը է։ Հետևաբար հարց կուտանք, ինչ գործ ունի Թուրքիան մարդկային իրավունքներու օրհան ու պաշտպան Եվրոպայի մեջ։